Շնորհակալություն, ես սկսեմ մի փոքր մանր խնդրից, այսօր փոքրում էի գրքերս և կտա մի ձեգություն, մի գիրտ, որտեղ մենք Կիպրոսի գիրտ ենք ունեցել դերևս 14-15 տարի առաջ մեր քոնե բաժարանում, ես սկսեմ այն խնդրից, որ հենց այդ գիրտում մենք ինչ-որտեղ փորձել ենք դիտարկել և գտնել լուծումներ այդ խնդիրների, որտեղ այդտեղ արդարյալիորեն դիտարկել։ Եվ առաջի խնդիրը այսօր, որ մենք պետք է կարողանանք ադեկվատ գնահատել իրողությունները և ոչ միայն լոկալ Հայաստանի մակարդակով։ Այսօր աշխարհում ընթանում է համաշխարհային պատերազմ առանց չափազանցության։ Դա ուղղակի վարվում է հիբրիդային մեթոդներով, որ առանձին հետազոտությունների կարիք ունի։ Եվ եթե խոսում ենք մենք Հայաստան սուբյեկտի մասին, ապա պետք է իմանանք, որ Հայաստանը այսօր ընկնում է գրավյալ երկրների ցուցակում, որտեղ այն գրավվել է գունավոր հեղափոխության տեխնոլոգիաների միջոցով արդեն 18 թվականից։ Ուրեմն, երբ պետք է միշտ հիշենք քաղաքակրթական էլեմենտը, այն մենք խոսում ենք Բուլղարիայի մասին, Չեռնոգորիայի մասին, եւ այլն, Հայաստանի, Ռուսաստանի մասին, մեզ կապում է քաղաքակրթական ընդհանրությունը, բայց այսօր հիբրիդային պատերազմների օրոք ստացվել է այնպես, որ կարողացել են երկու քաղաքակրթական հարազատ ժողովուրդների բերել տոտալ պատերազմի միմյանց դեմ, դա ստացվում է իրենց մոտ։ Ինչու է նրանց մոտ ստացվում, մեր մոտ ոչինչ չի ստացվում։ Ես ուզում եմ ասել, որ 1992 թվականներին դեռ մենք հաղթեցինք, ես իրավունք ունեմ ասելու նաև մենք բառը այդ խնդրում, այդ փորձերում, պատերազմում Ադրբեջանի դեմ, ապա դրանից էլ, որ մենք ունենք խիստ զարգացած հասարակություն և կապեր Թուրքի հետ, այսինքն երբ որ մենք խոսում ենք հայաստանյան խնդիրների մասին, մենք միշտ պետք է խոսենք համահայկական խնդիրների մասին, խնդիրների համատեքստով։ Եվ այդ օրվանից 90 թվականներից մինչ այսօր Հայաստանում գիտակրթական մակարդակը, այսպես ասած ինտելեկտուալ մակարդակը, հոգևոր մակարդակը իջել է ավելի քան 12 անգամ, ավելի քան։ Եվ եթե այն առաջին պատերազմ Ղարաբաղյան կրում էին Լեոնիդը Ազգանյան և այլոք շատերը, մի Սերյան Հովհաննյանը ինչպես նված կարևոր դերակատարում ունեցող այդ տարիների գիներով Ղարաբաղում, ապա այսօր մենք զրկված ենք այդ հնարավորություններից, որովհետև դերակատարությունն է դարձնում դեռևս մոտ 7 տարի առաջ տպագրված, 5 տարի առաջ տպագրված գրքից ազգային անվտանգության քրիտիկական ենթակառուցվածքները, որտեղ դրված էր այն թեզը, որ դեմ փաստացի և դա ընդունվում է աշխարհում բոլորի կողմից, որ այն երկրները, որոնք ունեն բարձր գիտակրթական մակարդակ, ինտելեկտուալ մակարդակ, ես հատուկ ուզում եմ շեշտել, որ խնդիրը միայն չի վերաբերվում գիտնականներին, գիտաշխատողներին, լապխառատը կամ ծոդողը արհեստավորը նույնպես հանդիսանում է այդ խավի ներկայացուցիչ։ Մենք զրկվել ենք այդ խավից, մենք չունենք ոչ միայն լավ գիտնականներ, ես դիրողություն եմ խնդրում բոլոր գիտնականներից, որովհետև անշուշտ պատիվ եմ ունեցել շփվել շատ շատերի հետ, Նոբելյան ընտանակապիրի հետի, ակադեմիկոսների հայացքի հայտնում, և գիտեմ ինչ ունենք մենք այսօր, մենք չունենք այն, ինչ որ ունեինք, այսինքն մենք չունենք նաև լավ զոդող, լավ խառատ, հա, մեր մոտ գնացել է դեգրադացիա, ահավոր դեգրադացիա։ Եվ ինչու ես հիշեցի այդ գիրքը, որ այսօր պատահաբար աշխողոս ընկա Կիպրոսի Նիկոսյանի ելույթները, ես այն ժամանակ խոսում էի նրա մասին, որ համայն համահայությանը պակասում է տեղեկատվական աղբյուր, այդ մենք ունենք խոսում ենք ԶԼՄ-ների մասին, այսօր միակ
Հայերեն կարելի ասել, հետա գրում է միայն ռուսերեն, ունենք ուրեմն դա նոև կապչեք թերթն է, որը 150,000 բաժանորդ ունի, 150,000. Դա մի 10 տարի առաջ առաջարկել է ամենաբարձր մակարդակով, որպեսի այդ թերթը դառնա եռալեզու դեպ տարակի ողջ հայությունի. Չի ստացվի. Ասել են փող չկա. Ուրեմն դեռ ևս 8 տարի առաջ ասել են, որ լինելու է Հայաստանում նաև գնավոր հեղափոխություն արաբական գարունից հետո, որտեղ նույն աշխարհաքաղաքական նախագիծն է իրագործվում, նույնպես արձագանքները չկա առայժմ. Եվ ունենք այսօր այն, ինչ որ ունենք. Ունենք օկուպացված երկիր, հաուլայտերի ղեկավարությամբ, որը բոլոր պունկտերով կատարում է իրեն հրամայված գործողությունները. Ես մի հոդված ունեմ դեռևս 18 թվականին գրված, որը գրքի պատվին կա այդպեսի գիրք, ուշում է իդեալնի շպիոն, դա այդ իդեալնի շպիոնի լրիմ համապատասխանով կերպար։ Ինչ կարող ենք անել, այսինքն պետք է փորձենք աշխատել և ուրեմն տարածել այդ գաղափարները, որոնք շատ արժեքավոր հնչեցին այստեղ, տարածել համահայկական ուրեմն համայնությունը։ Եվ փորձենք ինչ-որ մի բան անել, որովհետև ցավոք այսօր, ոնց որ ասում են, ուղեղային գրողները միշտ ուրեմն քննարկում են լավ, վատ սցենարներ և այլն և այլն, այսօր շատ քիչ են լավ սցենարներ։ Կարող է այս ամենը վերջանա համաշխարհային կատակլիզմով և ապոկալիպսիսի դրիվ ռեալ սցենարը լինել։ Եվ այն, ինչ որ անում են նույն Զապարոժիայի ԱԵՍ-ի հետ, դա այս սցենարը միայն նախաբան, որտեղ ուզում եմ ասել, որ միայն եթե այնտեղ ստացվի այդ պլանը, դա Եվրոպայի կեսը և Եվրասիայի եվրոպական մասը կարող են լրացածի խաշել 100 տարով։ Այդպես որ շնորհակալ եմ, այսպիսի հնարավորությունների փոխադրում, ես որպես, որտեղ ոչ սիրում եմ փոքրել, ես կարաչարկի եմ մի բան անել, այդ բոլորս այս կամայն չափով տիրապետում ենք ինչ-որ ռեսուրսների, սայթերի և այլն և այլը, ստեղծենք մի ինքնավարական բանկ տեղեկատվության, որպեսզի մենք միմյանց ուղարկենք այն, որ տպավորվում է մեր սայթերում, այսինքն շարունակենք տեղեկատվական այդ գործողությունները, որտեղ դժվարանալ առայժմ միակ տեղեկատվական անվտանգության ֆոտոգրաֆիայի ուրեմն հեղինակներից մեկը։ Շնորհակալություն։